Երբ որ Ալբերտ եղբայրս ասում էր եկեղեցին օազիսն է, մենք այո, ստեղ մեզ լավ ենք զգում, Աստծո խոսքն է, շրջապատված ենք եղբայրներով ու քույրերով, բայց աղբյուրը մենք չենք։ Քրիստոս ինքն է աղբյուրը, Հիսուս ասեց, «Այնով որ ճաշակի ինձ, այնով որ գա ինձ, իր մեջից են բխելու այդ աղբյուրները»։ Եվ այո, Աստծո ներկայացուցիչը, դեսպանը, երկրից վրա դա եկեղեցին է, ամեն մեկս ենք։ Եվ նպատակը թե ինչի Աստված պահում ինքը գիտի։ Նպատակը մեկն է, իր արքայության տարածումն է։ Եվ մենք էլ որպես դեսպաններ պետք է ներկայացնենք մեր Տիրոջը։ Պետք է ամեն օր նմանվենք մեր Տիրոջ ու հնարավորինս լավ ներկայացնենք մարդկանց Քրիստոսին, որտեղ ինչքան աշխարհը խավար է, այդքան դրա հակառակը կատարյալ լույսը Քրիստոսն է։ Եվ դժվար է շատ անգամ մեզ համար է ներկայացնել են Քրիստոսին, որը որ այս աշխարհը ընդհանրապես կապ չունի, դժվար է, մարդիկ դժվար են ընկալում։ Երբ որ նույնիսկ Քրիստոսն ինքն էր եկել, մարդիկ չընդունեցին։ Ինչու որտեղ ասում է իրենց գործերը խավար են, եւ խավար գործեր անողը չի սիրում, որ այդ ամեն ինչը բացահայտ լույսի վրա լինի։ Բայց մեր գործը մնում է նույնը՝ քարոզել, խաչալ Հիսուս Քրիստոսը, որը որ մենք կյանք ունենք, որը որ ապրում ենք, եւ որին սպասում ենք երկրորդ գալստյանը։ Կամ ինքը կգա, կամ մենք կգնանք իր մոտ։ Ես բոլորը հարցում են, ասում են երկրաշարժը զգացել ես թե չէ, իրականում այդ ժամանակ եղբորս ու քրոջս հետ այցելության էինք։ Մենք ընդհանրապես չզգացինք, մեքենայի մեջ ընդհանրապես չի զգացվել։ Ալբերտ աղբերն ասում այս ինչ այլ կատարում, բոլոր մարդիկ դուրս են եկել, դե ասում իրեն շաբաթ է, էլի։ Մարդիկ ելել են առևտուր անելու տակ, հա, ասում է չէ, ինչ որ մի բան է, ինչ չի։ Հետո տեսանք ամեն մի հայաթում ասում ուրեմն դե քանի որ չենք զգացել մենք երկրաշարժը, ասում ուրեմն երևի ինչ որ մեկը ասել է այսա երկրաշարժ է լինելու, հիշեցի, տես դեպք կար էլի մի անգամ, ամբողջ Երևանում մեկ տարածվեց, որ այսա երկրաշարժ անել է, ժողովուրդը իջան ներքև։ Հետո նույնիսկ հայերից հայտարարեցին, ժողովուրդ ջան, ոչ մի երկրաշարժ չկա, ու իրականում որևիցե մեկը չեմ կարող ասի երբ այդ երկրաշարժը լինի, թե երկրաշարժը իմանան երբ է, նախորդ կհայտնենք, ասեն ժողովուրդ ջան, մի վախեցեք, կամ այսինչ ժամին դուրս եկեք, դուրս այսինչ րոպեին երկրաշարժը լինի։ Չգիտենք մենք երբ է լինելու։ Ու մտքիս եկավ մի ֆիլմ, հետո երբ որ արդեն իմացա, որ երկրաշարժ ա եղել, շատերը խառնվել են իրար, այդ վախն ա եղել։ Մի ֆիլմ կար ռուսական, կոչվում է Օստրով, սրա մասին ասել եմ, ճիշտ է, գեղարվեստական ֆիլմ է, բայց բավականին շատ հոգևոր բաներ կարող եք սովորել այդ պատմությունից, ու այնտեղ ցույց է տալիս մի քահանայի, որը որ ժամանակին լավ կյանքով չի ապրել, հետո Աստված կյանքը փրկել է, ու դրանից հետո այդ մարդը որոշել է իր ողջ կյանքը տա Աստծուն ծառայելով։ Ու ցույց են տալի, որ այս մարդու մոտ գալիս են տարբեր գյուղերից, տարբեր վայրերից գալիս են, որտեղ ինչ որ ոնց որ հրաշ ձևով Աստված այցելություն անում այս մարդու միջոցով խոսում այս մարդկանց հետ։ Ու սենց մի բան ցույց տալիս այդ իրանց առաջնորդը, այդ առանձին պատկերացեք կղզի է, որտեղ որ Մենաստան է, տղամարդիկ են մենակ մնում, ու այս մարդն էլ կաչեգար է, այսինքն տաքացնում է այդ փեջերի մեջ անցուղն է գցում, որպես ընդհանուր տաք լինի։ Ու այս իրենց առաջնորդի տունը վառվում է, ու ինքն էլ սենց քայլ անում խոնարհության, ասում ոնց որ տիքը տեղ ունեմ, բայց եղբայրս օրինակ համար ածուխի վրա է քնում, ես էլ գալու եմ եղբորս հետ այս ածուխի մեջ, այս սենյակում ածուխի հետ վրա քնելու եմ, էլի, բայց հետո սենց ցույց է տալի փափուկ իրա բացն է բերում, այդ վերմակ ամեն ինչը սենց սիրում, բերում է ու պարկում է քնելու, ու ցույց են տալիս այս մարդը այդ մյուսը դռները փակում է, պատանները փակում է, ունեց անում, որ ծուխը ողջ լցվի սենյակը։ Այս մարդը խառնվում է իրար, այս առաջնորդը էս ինչ անում, ուզում է այս սպանի, այս մարդը էլի խելքը գցել է, որտեղ միշտ այսպես բաներ էր էլի անում։ Երբ որ արդեն վсё էլ վերջ, էլ խեղդվում է արդեն վերջ, դուրը բացում է, այսի դուրս է գալիս, ու վերցում է այս վերմակը շպրտում է ջուր ծովի մեջ։ Հետո երկու բան է էլի ասում է առաջինը,
ուր գնում էի, այս վերմակը, այս փափուկ կոշիկները, բանը միշտ ասում ես էլի, այ շավ այս փափուկ բաներն ունեմ, սենց ասած եկել ես խոնարհություն ցույց տալու, որ ուզում ես քեզ խոնարհություն, խոնար կերպով ապրես, բան ես, բայց այդ փափկությունը, այդ հարմարավետությունը հետդ բերել ես ստեղ, ու նաև ասեց երկրորդ դասը տվեցին ինձ, ասում է, ու շնորհակալ եմ դրա համար, ասում է, պա եղավ, որ իսկականից մտածի, որ հեսա մահանալու եմ, ու վախեցա շատ։ Ասում է, հասկացա մի բան, որ դեռևս պատրաստ չեմ Աստծո առաջ կանգնելու, դեռևս այդ վախը կա կյանքիս մեջ, կյանքիցս բաժանվելու, հեռանալու։ Գիտեք, կարա մարդկանց համար սա ծայրահեղ հնչի, բայց նորից պետք է նայենք այն օրինակը, որ օրինակ ունենք Աստվածաշնչում։ Պողոս առաքյալը եւ մնացած առաքյալները պա եղավ, որ արդեն մահվանից չէին վախենում։ Ինչի որտեվ հասկացել էին եկել են մի պահին, որ ասում են, Տեր, եթե մահանան, վերջ արդեն ես տանջանք ես ամենից ավարտվելու քո հետ եմ լինելու։ Իսկ ինչքան ապրեմ ծառայելու եմ քեզ։ Արդյոք մենք որպես քրիստոնյաներ նման իրավիճակում ինչպիսի արձագանք ունենք։ Մենք խառնվում ենք իրար, մնացած մարդկանց նման չգիտենք ինչ ենք խոճապահար ենք լինում, թե որոշ առումով նույնիսկ ստեղ երևում է մեր հոգևոր էությունը ով լինելը, ինչն է մեր սրտում, ում վրա ենք մենք հույսը դնում։ Տեսեք, մարդկայնորեն նորից եմ ասում, նորմալ է, որ մենք անհանգստանում ենք։ Մի քիչ խենթել կլինի, ասենք նման իրավիճակներում, ոնց որ ժպտաս, ասես, օ, դեր Աստված մի հատ հիմա պրծնի գնանք, չէ, տենց չի։ Բայց համենայն դեպս հոգու խորքում այդ ժամանակ ինչ եմ զգում, ում վրա եմ իմ հույսը դնում, արդյոք պատրաստ եմ Քրիստոսին դիմավորելու, թե չէ։ Ամեն անգամ, երբ որ ինքնաթիռ պետք է նստեմ ու թռնեմ, միշտ էս աղոթք անում եմ։ Ասում Տեր, եթե այսօր վերջին օրն ա լինելու, այնպես արա, որ լիարժեք կարողանամ քեզ ծառայել ու պատրաստ եմ քո առաջ կանգնելու։ Չնայած գիտեմ, որ Տերը ներել է, փրկել է, բայց էլի ուզում ես, որ նույնիսկ այդ ժամանակ կարող լինես Աստծո խոսքը քարոզելու։ Մի քիչ քարոզեցեք եմ գնում կներեք Տիտանիկ ֆիլմը բոլորը տեսել եք, չէ՞։ Տիտանիկ ֆիլմի հետ կապված նաև մի հոգևոր պատմություն կա, որ ճշմարտություն է։ Հիմա անկեղծ ասած այդ մարդու անունը չեմ հիշում, մյուս կիրակի կգտնեմ, կամ հիմա ինտերնետ կա, ինտերնետի ժամը։ Մի քարոզիչ կար, որը որ գնում էր հենց այդ Տիտանիկ նավի մեջ է եղել։ Ու գրված է, երբ որ Տիտանիկը արդեն սուզվում էր, ինքը հովիվ ա եղել երկար ժամանակ քարոզել, հա։ Ջոն Հարպեր, ճիշտ է, Ջոն Հարպեր, ինքն է։ Այս Ջոն Հարպերը փայտից բռնված մեկ ուրիշին ա տանում ջրի մեջ ու մի հատ խոսք ասում է փրկված ես։ Այս մարդն ասում է, չէ, ասում է հավատա Տեր Հիսուս Քրիստոսին ու կփրկվես, ասում է ալիքը տանում է իրան։ Հետո որոշ ժամանակ հետո էլի նորից ալիքը բերում է, էլի նույն խոսքն ասում ես մարդուն։ Ասում է փրկված ես, պատկերացեք, ջրի մեջ են, սառում են, խեղդվում են, ինչ է կատարվում, ասում է չէ։ Ասում է հավատա Տեր Հիսուս Քրիստոսին ու կփրկվես, ասում է դրանից հետո այն որ պատմում է, ինքը վկայություն է տալի եկեղեցու առաջ։ Ասում է այդ մարդուն չտեսա, այս մարդը խեղդվեց, ասում պատկերացեք, այդտեղ մթության մեջ ջրի մեջ աղոթք եմ արել, ասել եմ Տեր ներիր, քո կարիքն ունեմ, ասում այդտեղ Աստված այցելություն արել ու փրկել ինձ։ Հետո դրանից հետո փրկվել է ու այս մարդու կյանքը, այս մարդու արարքը եկեղեցում հայտարարվել է, ասել են թե նույնիսկ այս մարդը, այս հովիվը կյանքի վերջի վայրկյանին ինչ նպատակ ուներ, ինչ ցանկություն ուներ, ավետարան էր քարոզում ուրիշին, ինքը գիտեր, որ ինքը փրկված է, ուրիշին ասում է դու փրկված ես, թե չէ։ Նման իրավիճակներում մենք ինչ ենք անում, ինչ ենք մտածում։ Մեր մասին ենք մտածում, թե կողքինների մասին ենք մտածում։ Սա պահեր են, որ ամեն անգամ սենց մենք ինքներս մեզ պետք է այդ հարցը տանք։ Պետք է ինքս ինձ ասեմ, Տեր, այսօրվա օրս ինչ նպատակով եմ ապրում։ Կյանք տվեցի, որն ես, ինչ ես ուզում որ անեմ։ Ոչ թե ուղղակի լավ կյանք ես տվել, ապրում եմ ու վերջ, այլ Տեր այսօր կյանք ես տվել, որն է նպատակը։ Ինչ ես ուզում որ անեմ։ Ինչպես ես ուզում որ քայլեմ։ Երբ որ սենց մտածենք, ամեն օրվա օրը կստանանք նվեր Աստծուց։ Ամեն օրվա օրվան կսպասենք այն հրաշքին, որ Տերն անելու է։ Հրաշք միակը կարեք երկնքից ինչ որ հրեշտակ իջնի կամ ինչ-որ բաներ։ Անկեղծ եմ ասում, երբ որ տեսնեք ամեն օրվա օրը հրաշք է։ Ամեն օրվա շունչը հրաշք է։ Ամեն օրվա հաց ուտելը սանոնից հրաշք է։
Ու թող որ այս երկրաշարժերը ինչ անեն, մեզ հիշացնեն դրա մասին։ Որ գիտես ինչ կա, հավիտենս թե չենք լինելու։ Մի օր գալու է այսպես ու ամեն ինչ ավարտվելու է։ Երբ կգա այդ օրը, ինձանից միակ կանեք պատասխանի, որից էլ մեկից էլ միակ կանեք պատասխանը։ Բայց ապրեք այս օրով, քանի ժամանակ ունեք, ապրեք դրա համար։ Եվ խոսալու ենք հենց սրա մասին, որ այսօրվա օրը Աստված քեզ տվել է։ Մի սպասի վաղվա օրվա։ Մի սպասի մի շաբաթվա։ Մի սպասեք, որ այ սրանից հետո կծառայեմ, այս բաներից հետո քայլս կանեմ։ Չգիտեք այդ օրը գալու է թե ոչ։ Եբրայեցիս նամակը պետք է շարունակենք սերտողությունը, ասեմ, որ երկար ժամանակ ընդմիջվել էր եւ հասել ենք 3-րդ գլխին, ուղղակի կարճ հիշեցնեմ, որ խոսել ենք նրա մասին, թե Եբրայեցիս նամակի հեղինակը ինչպես է ներկայացնում Քրիստոսին, որ Քրիստոս վեր է հրեշտակներից, վեր է մարգարեներից, նաեւ խոսել ենք նրա մասին, թե Հիսուս Քրիստոսին չի խաչվեց, որն է նպատակը եւ այսօրվա քարոզս հենց էսա, որ այսօր մենք այսօրվա օրը դեռ ունենք, վաղվա օրը մերը չի։ Բոլորնակ, ովքեր որ Ղարաբաղի հետ կապ ունեն, Հայկազյան գյուղը կարող է լսած լինեք։ Մի անգամ այնպես էր ստացվել, որ հյուրեր ունեի, Ստեփանակերտ պետք է գնայինք, ու դրանից հետո աներս կորյունը այդ ժամանակ Հայկազյան գյուղում էր, պետք է սպասեի մի գիշեր, դրանից հետո այդ մարդկանց պետք է Ստեփանակերտից վերցնեի ու տանեի հետ Երևան, դե որպեսզի ուղղակի չգնա Երևան նորից հետ գայ կամ հյուրանոց չվերցնեմ, ասի լավ, գնացի հասել եմ այդտեղ, մի հատ գնամ այդ Հայկազյան գյուղն էլ տեսնեմ։ Ասեմ, որ բավականին ուշ է արդեն գիշերով գնում եմ, ճանապարհի կեսից ու սկիզբը ոգևորված ես, գնաս, տեսնես, երկար ժամանակ չէի տեսել, այդ գյուղը տեսնել, բա։ Ճանապարհի կեսից քարքարոտ, մուց, ես նայում եմ ոչ մի նշան չկա, մարդ չկա, ճամփեքը քանդած, ինչքան կողքերս տուն կա, էլի ամբողջը քանդած, հենց մտքիս ասում, լավ, ինչի համար եք աստե, կարա գնա ինձ համար մի հատ հյուրանոց կամ բան վերցնեի, ոչ, բայց դա այնքան է արդեն անցել են հետ գնալու հավեսել չունես։ Գնացի ագին, եկե հն նշան, Հայկազյան, փոքրիկ նշան են, ասի լավ, հազիվ հասանք տեղ։ Նայում եմ, հեռախոսից անտենա չի բռնում, այն քեզ բան, ինչ անեմ։ Չէ՞ բե կարա զանգեմ, ժամը գիշերվա արդեն 1:30-2-ն, մարդ չկա դուրսը ինչ անեմ։ Ասի լավ, կքշեմ, ճանապարհով կքշեմ, մեկ էլ տեսան ինչ որ մեկին կհանդիպես։ Քշեցի, մարդ չկա, լույս եմ տենում, հատուկ բան եմ անում շները հաչանացում, կարող մեկը տնից դուրս գա, հարցնեմ, չկա, լույս չկա, լավ, ինչ անեմ։ Ասի լավ, ստե միտը կանգնելու եմ, պարկ եմ քնեմ, ցերեկը կգա, առավոտը կգա, բարինել հետը, մեկ է հոպ անտենա եկավ։ Զանգեցի, կապնվեցինք ու պատկացեք ընդ էի կանգնել, որտեղ որ հենց պետք է կանգնեի, կորյուն դուրս եկավ, այդ գիշերը անցկացրեցի, հետո ցերեկ ամեն ինչ լավ էր։ Հիմա այս պատմությանս նպատակը ինչն է, որ պատմեցի։ Մեր կյանքն է նման մի ընթացք է։ Մենք մեր առաջ ունենք մի նպատակ, որ մենք ձգտում ենք ու վերջը ում ենք հանդիպելու, Քրիստոսին հանդիպելու ենք։ Այս նպատակով մենք ընթանում ենք առաջ։ Բայց պահերը գալի մեր կյանքում, որ մութ է, քարքարոտ է, դժվարություններ կա, ու դե ինչ է սկսում, կասկածել, ճիշտ ճանապարհի մեջ եմ գնացել թե ոչ, արժեր էս ընթացքը թե ոչ։ Եվ շատ անգամներ մենք վերջական արդյունքը մոռանում ենք կամ կամած այն ինչ որ խնդիրներ ունենք, այս պահի խնդիրները ինչ են անում, փակում են այն ինչին որ մենք ձգտում ենք, ինչին որ մենք ուզում ենք հասնենք։ Այս խնդրի մասին խոսում է Եբրայեցիս նամակի հեղինակը։ Եկեք բացենք Եբրայեցիս 3, 7-ից 19 համարները։ Եբրայեցիս 3, 7-ից 19։ Եբրայեցիս 3, 7-ից 19 համարները։ Ուստի ինչպես Սուրբ Հոգին է ասում, այսօր եթե նրա ձայնը լսեք, մի կարծրացրեք ձեր սրտերը, ինչպես ըմբոստացման մեջ փորձության օրը անապատում։ Եվ ձեր հայրերը փորձեցին ինձ եւ քննեցին ինձ, թեև 40 տարի տեսան իմ գործերը։
Դրա համար բարկացա այդ սերնդի վրա եւ ասացի. սրտով միշտ մոլորված են եւ չճանաչեցին իմ ճանապարհները, ինչպես որ երթվեցի իմ բարկության մեջ, թե իմ հանգիստը չպիտի մտնեն։ Զգույշ եղեք եղբայրներ, չլինի թե ձեզանից որևիցե մեկի մեջ անհավատության չար սիրտ լինի, կենդանի Աստծուց հեռանալով, այլ ամեն օր հորդորեցեք միմյանց, քանի դեռ այսօր է կոչվում, որ չլինի թե ձեզանից որևիցե մեկը կարծրանա մեղքի խաբեության հետևանքով, քանզի Քրիստոսին հաղորդակից կլինենք, եթե սկզբում ունեցած մեր վստահությունը մինչև վերջ հաստատուն պահենք։ Մինչ ասվում է, այսօր եթե նրա ձայնը լսեք, մի կարծրացրեք ձեր սրտերը, ինչպես ըմբոստության ժամանակ, որովհետև ոմանք երբ լսեցին, բարկացրին, բայց ոչ բոլորը, որ Մովսեսի միջոցով Եգիպտոսից դուրս եկան։ Իսկ ումից նա վշտացավ 40 տարի, չէ որ մեղանչողներից, որոնց դիակները անապատում ընկան, ում համար երթվեց, թե իր հանգիստը պիտի չմտնեն, եթե ոչ նրանց, ովքեր չհավատացին։ Այնպես տեսնում ենք, որ նրանք անհավատության պատճառով չկարողացան մտնել ամեն։ Եկեք աղոթենք։ Տեր Աստված, փառք ենք քեզ տալիս քո խոսքիդ համար եւ Սուրբ Հոգուդ համար, որ մեկնում է քո խոսքը, Տեր։ Օգնիր, որ խոսքդ մեզ հասանելի լինի, հասկանալի լինի, Տեր Աստված, եւ նպատակը ոչ թե այն լինի, որ եւս մեկ ինչ-որ գիտություն առնենք, Տեր, այլ նպատակը մեկը լինի, այն ինչ որ քեզանից կառնենք, գործածենք մեր կյանքերում քո անվան ու փառքի համար, Տեր։ Բաց մեր ականջները վեր առ ամեն տկարություն, ամեն մեղք, ամեն խանգարող հանգամանք, որպեսզի խոսքը ձայնը մեզ լսելի եւ հասանելի լինի։ Հիսուսի անունով, ամեն։ Տեսեք, որպեսզի շատ պարզ լինի այս խոսքը, պետք է նաեւ որոշակի ակնարկ անենք ժամանակին։ Եբրայեցիս նամակի հեղինակը Սաղմոս 95-ից է մեջբերում անում, Սաղմոս 95, 7-ից 11 համարները, եւ պատմությունը ձեզ բավականին քաջ ծանոթ է։ Բոլոր այդ ովքեր որ 5 տականը կարդացել են կամ գոնե Մովսես մուլտֆիլմը կամ Մովսեսի մասին լսել են, գիտեն, որ պա եղավ, որ Իսրայել ժողովուրդը, մարդիկ, հրեաները հայտնվել էին որտեղ? Եգիպտոսում։ Եգիպտոսում որպես ստրուկներ էին, եւ Աստվածուն բարձրացրեց, Մովսեսին բարձրացրեց, որը որ պետք է իր ազգը Աստծո ժողովրդին առաջնորդել դեպի որ երկիրը? Քանանու երկիրը։ Քանանու երկիրը, որը որ պատրաստել էր իր ժողովրդի համար։ Գիտենք, որ փարավոնը չթողեց, բավականին շատ պատուհասներ տեղի ունեցան Եգիպտոսում եւ վերջի փարավոնը ինչ ասեց, թող գնա ժողովուրդը, բաց թողեց։ Ու այս ամեն ինչը ականատեսը ժողովուրդը եղավ, տեսավ իրենց աչքերով, թե Աստված ինչ հրաշք ձևով Եգիպտոսից հանեց։ Հետո դրանից հետո գիտենք, որ ծովն է ճեղքում, հետո փակվում է, բանակն է մնում, գիտենք նաև այդ ընթացքում անընդհատ Աստված իր ժողովրդի հետ էր ինչ-որ կերպով առաջնորդում էր։ Բայց այս պատմության մեջ ուրիշ բան ենք նկատում։ Ժամանակը անցնում, մարդիկ ինչ են սկսում անել։ Տրտնջալ, ողոքել, ասում են Եգիպտոսի սոխը, սխտորը, մեր են լավ կյանքը, ապրուստ, տեսուր ենք եկե անապատ։ Սոված ենք, հետո Աստված երկնքից մանանա իջացրեց, ձեր կարծիքով ինչքան երկար տևեց այդ ուրախությունը։ Քիչ, հետո կայնեն ասեցին, այս մանանան տվեցի, լավ արեցի, բա միսը ուր է։ Միս ենք ուզում։ Մեզ քիչ է, էսի է պակաս, էնի է պակաս, օծերը, էս, ու այս ամեն ինչը տարավ նրան, որ Աստված ինչ ասեց։ Ասեց ձեր անհավատության պատճառով, որ սկսեցիք փորձեք ինձ, տեսել եք թե ինչ եմ արել, ինչ հրաշքներով ձեզ հանեցի, իմ հանգստություն չեք մտել, այդ հանգստությունն ինչն էր։ Քանանի խոստացված երկիրն էր։ Գիտեք, այս պատմությունը խորհրդապատկերն է այն մեր քրիստոնյաներիս կյանքի պատմության, որտեղ որ գարան արունը հենց Քրիստոսի ինքը այդ զոհը դարձավ, որպեսզի մենք փրկվենք։ Այդ կյանքի ընթացքը, այդ անապատը, այսօրվա մեր ինչն է։ Կյանքն է։ Դժվարություններ լեցուն կյանքն է։
Եվ Քանանու երկիրը ինչն է։ Դրախտը, հավիտենականությունն է Քրիստոսի հետ։ Հիմա Եբրայեցիս նամակի հեղինակն ասում է մի հատ վեր հիշեք, ինչ տեղի ունեցավ ձեր հայրերի հետ։ Ժամանակին հրաշքները տեսան, Աստված հրաշք ձևով շարժեց, անեց, բայց տեղ հասան, տեղ չհասան։ Կարդանք 10-րդ համարը, ևս մեկ անգամ։ Յոթը կներեք, յոթը։ Ուստի ինչպես Սուրբ Հոգին է ասում, այսօր եթե նրա ձայնը լսեք, մի կարծրացեք ձեր սրտերը ինչպես ըմբոստացման մեջ փորձության օրը անապատում։ Ինչ խնդիր է առաջ բերում հեղինակը։ Արդեն ասացինք, որ մինչև այդ խոսել էր հեղինակը ճանապարհից շեղվելու մասին, երկրորդ զգուշացում է բերում ունկնդիրներին։ Ասում է, եթե Սուրբ Հոգու ձայնը այսօր լսում եք, ինչ արեք, մի խստացեք ձեր սիրտը, ինչպես որ արեցին ձեր հայրերը ժամանակին։ Այդ նույն խոսքը այսօր, նույն վտանգը նաև մեզ է սպառնում։ Մենք ձայնը լսում ենք, Աստծո խոսքը լսում ենք, բայց երբ որ տեսնում ենք իրավիճակներ, խնդիրներ, ինչ ենք անում, մոռանում ենք այն ինչ որ Տերը մեր կյանքում արել է, ու ըստ իրավիճակի ես սկսում եմ դատել։ Ըստ իրավիճակի ես սկսում եմ կասկածներ առաջ բերել։ Ըստ իրավիճակի տրտնջալ ասում ինչի։ Մոռանում եմ, թե Տերը ինձ ինչ է խոստացել, հավիտենականությունը։ Ասում եմ, ստեղ սոխ ու սխտորս պակասել է։ Ստեղ մի քիչ միսս քչացել է։ Եվ Աստված ինչ է զգուշացնում, ասում մի արեք տենց բան։ Մի արեք, եթե Տերը այսօր ձեզ հետ խոսել է, մի խստացեք ձեր սիրտը։ Հիշեք, թե վերջական նպատակը ինչն է, ինչի համար է Աստված ձեզ այս ամեն ինչի միջով անցկացրել, որն է պատճառը, որն է հետևանքը։ Այսօր եթե այս ամեն ինչի միջով անցնում եք, արդյոք բանը, որ պետք է ասենք, Տեր, կասկածի դնենք, թե մեզ Տերը ինչ է պատրաստել։ Կասկածի դնենք այն փրկությունը, կասկածի դնենք այն հավիտենականությունը, բողոքենք, բարկանանք, ինչի համար, հանուն ինչի։ Վերջական արդյունքը ո՞րն է, մոռացել ենք, թե ուր ենք գնում, թե մեզ այնքան ենք այս խնդիրներով պարուրել, որ այս խնդիրների մեջ նույնիսկ չենք տեսնում Աստծուն։ Շատ շատերից եմ լսել խոսքը, ասում են, դե մինչև չտենանք, չենք հավատա, մինչև հրաշքները չլինի, այդ ամեն ինչը սուտ է։ Հրեաները Եգիպտոսից ինչպես դուրս եկան Եգիպտոսից։ Երևի այնքան ինչքան որ բան տեղի ունեցավ այդ փոքր ժամանակահատվածում, Աստված երևի այդքան հրաշք այդ փոքր ժամանակահատվածում երբեք էլ չգործեց։ Նման գերբնական կերպով այցելեց իր ազգին, տեսան այդ ամեն ինչը։ Ոչ միայն դա տեսան, այլ ամեն օր տեսնում էին, թե ինչպես է Աստված առաջնորդում։ Դարձել էր սովորական մի բան, ասում են, դե Աստված այդ ժամանակին փրկեց, էսեն, ու դարձել է իրենց համար խաղալիք, էլի։ Էսի լավ չի, էսի լավ է, էսի եմ ուզում, էսի ավելի եմ ուզում, հասկանում եք։ Այս բանի մեջ էին մտել Աստծո հետ։ Վերջական արդյունքը ինչ եղավ, Աստված ասաց ոչ մեկ չի մտնելու իմ հանգստության մեջ։ Փրկության մասին չի խոսքը գնում։ Քանանու երկիր մտնելու մասին է խոսքը գնում։ Մենք այսօր մեր առաջ ինչ ունենք, ինչ եմ տեսնում ես, որն այն կյանքիս այսօրվա ապրելու նպատակը։ Որտեղ այն ինչ որ հիմա անում եմ, ցույց է տալի, թե ինչին եմ ձգտում։ Սուտ է, եթե ասեք, դե մենք հավատում ենք, բան ենք անում, բայց մեր գործերը դրա մասին ցույց չտան։ Հիմա լավ կարակ ասեք, դե համենայն դեպս Արտուր եղբայրեսի հին բան է, Եգիպտած հրեաների պատմությունը, ինչ կապ ունի այսօր ինձ հետ դա։ Ինչ կապ ունի։ Եկեք 12 համարը կարդանք, տեսնենք ինքը կապ ունի մեզ հետ, թե ոչ։ 12 համարի մեջ կարդում ենք, ասում է զգույշ եղեք եղբայրներ, չլինի թե ձեզանից որևիցե մեկի մեջ անհավատության չար սիրտ լինի, կենդանի Աստծուց հեռանալով։ Ում է դիմում։ Եբրայեցիներին է դիմում, եղբայրը որպես դիմում։ Սա չի նշանակում, որ եկեղեցում բոլոր եղբայրը քույր է, բայց մեծամասամբ խոսքը ուղղում է ում եկեղեցուն։ Եբրայեցիս նամակի հեղինակը խոսքը ուղղում է եբրայեցիներին, եկեղեցուն։ Ասում է եղբայրներ, երբ որ դիմա որպես եղբայրներով,
Ցույց է տալի, որ հոգևորին արդեն Քրիստոսն ունեն։ Շարունակության մեջ դրա մասին նորից խոսում է, որ եթե Քրիստոսին ունեք, Քրիստոսի հետ հաղորդակից եք, ուրեմն շարունակեք այս ձև վարվեք։ Մենք էլ այսօր այդ վտանգ առաջ կանգնած ենք։ Երբ որ մանավանդ Հայաստանի հիմա այս կոնտեքստի մեջ, այս փորձությունների, այս խնդիրների միջով երբ որ անցնում են, շատ մարդիկ կան նույնիսկ հոգևոր, որոնք որ սկսում են կասկածել, երկմտել, վախենալ։ Երբ որ խնդիրներով ենք անցնում, ինչ պետք է անենք։ Պետք է բողոքենք։ Աղոթենք, ինչ ենք աղոթելով։ Հա? Հույսը դնենք Տիրոջ վրա, այդպես աղոթք անենք։ Ստեղ ինչ խնդիր է առաջ բերում հեղինակը, ինչ է ասում, երբ որ նման իրավիճակներում եք, ինչ արեք, ինչի ուշադրություն դարձնեք։ Ու շարունակությունն ասում է, ինչ անեք, ես ուզում եմ ասեմ, ինչի վրա ասում է ուշադրություն դարձեք նախ եւ առաջ։ 12 համարի մեջ։ Քննեք, չէ՞ ասում, քննեք միա ձեր սիրտը։ Ստուգեք, տեսեք ձեր սիրտը հիմա որտեղ է։ Այս ներողության մեջ որտեղ ես։ Երբ որ ասում է սիրտ, մի կարծեք ֆիզիկական ուղղակի սիրտը։ Ասում է քննեք, տեսեք որտեղ եք դուք այսօր այս պայդրությամբ այս իրավիճակում որտեղ եք։ Չլինի թե ձեր սիրտը չարանա, անհավատությամբ լցվի։ Ամեն ինչի աղբյուրը սրտից է գալիս։ Առանց սրտի մեր շուրթերը չեն խոսում։ Այս ամեն ինչը կապը իրար հետ կա, սիրտը, սրտից մեջ ինչ որ կա, դա էլ խոսում եմ, սրտից մեջ ինչ որ կա, դա էլ գործում եմ, անում եմ, չի աշխատում, սա առանձին չի լինում։ Հռոմեացիս առաջի գլուխ 21 համարի մեջ, Հռոմեացիս 1:21 Տեսեք ինչ է գրում Պողոս Արաքյալը։ Ասում է, որովհետև Աստծուն ճանաչելով նրան որպես Աստծու չփառավորեցին։ Ոչ էլ շնորհակալ եղան, այլ իրենց դատողությունների մեջ ունայնացան եւ նրանց անմիտ սրտերը խավարեցին։ Կարա նման բան մեր կյանքում լինի։ Աստծուն ճանաչում ենք, Աստծո գործերը մեր կյանքում տեսել ենք, բայց բա լինի, ինչ ասենք, մոռանանք, իր իրավիճակներից ելնելով մոռանանք, թե Աստված ինչ արել մեր կյանքում։ Սկսենք մեր տրամաբանության վրա վստահել։ Ընդ ասում է իրանք տրամաբանության վրա վստահեցին, չէ՞։ Սկսեցին գցել բռնել, հա, երկրաշարժը, հա, այսպես իրավիճակներ են։ Հիմա ստեղ Աստված կարա փրկի, թե չէ, բայց ռացիոնալ ենք սկսում մտածել, դե մենք հասում ենք, խելացի ենք։ Ու դրա խնդիրը ինչ եղավ, ասում Աստծուն շնորհակալություն չհայտնեցին, ու իրանց սրտերի չար ցանկությունների ետևից ընկան։ Որն է կյանքիս նպատակը, ես ուզում եմ ամեն ինչը իմ ուզած ձևով լինի, թե ուզում եմ, որ Աստված իր ուզած ձևով այդ ամեն ինչը կյանքիս մեջ կատարի։ Իմ տրամաբանությունը արդյոք ավելի լավն է, իմ ցանկացածը ինձ համար ավելի լավն է, քան թե ինչ որ Աստված է ցանկանում։ Բնավ ոչ։ Մենք շատ անգամներ ուղղակի երեխաների պես ենք վարվում, երեխաները չգիտի թե իրանց լավը ինչն է, եւ ծնողը շատ անգամներ բաներ է ասում, բաներ է անում, որը որ երեխայի համար ինչա, անընդունելի է, սխալ է, կլացի, կջղայնանա, կհակառակվի, բայց ծնողը գիտի, որ սա այս պայմանությամբ երեխայի համար ավելի լավ է։ Այն նույն կարգավիճակում էլ մենք ենք գտնվում։ Մեր տրամաբանությունը ուրիշ բան է ասում, մեր զգացմունքը, մեր սիրտը ուրիշ բան է ասում, մեր ցանկություններն ուրիշ են, բայց դերն ասում այդ ամեն ինչը քոնը չի, այդ ամեն ինչը քեզ վնաս է։ Դրա համար այս իրավիճակներում պետք է քննենք, տեսնենք մեր սիրտը որտեղ է։ Ում վրա եմ հույսը դրել, ինչի վրա եմ ապրում, ինչով եմ ապրում ընդհանրապես։ Հիմա երկրորդ հարցն է գալի, այդ իրավիճակներում ինչ պետք է անենք։ 13 համարի մեջ հեղինակը դրա մասին պատասխանը տալիս է։ Այլ ամեն օր հորդորեցեք միմյանց, քանի դեռ այսօր է կոչվում։ Ուշադրություն դարձեք, անընդհատ այս միտքը կա այսօր եթե խոսքը լսեք, չխստացնեք ձեր սիրտը։ Ամեն օր հորդորեք։ Եթե դեռևս այդ այսօրը կա ձեր կյանքում, Աստված այս օրը տվել է, ինչ արեք։ Ոչ միայն դուք աղոթեք, այլ մեկում կարիք ունենք, մեկս մյուսի հորդորանքի կարիքն ունենք։ Եբրայեցիս
նամակի մեջ հետագայում խոսենք սրա մասին, որ ասում են, երբ որ մեկտեղ հավաքվում եք, հորդորեք մեկը մյուսին։ Ասում նամանավանդ, երբ որ տեսնում եք, որ օրերը մոտենում են, պաշտամունքի նպատակներից մեկը նաև հեսա հաղորդակցություն ունենք մեկս մյուսին, չառած նամակ, չասեմ ես իմ հավատքն եմ իմ մեջ ու վերջ, մենք կարիք ունենք մեկս մյուսին։ Ստեյա նաև գալիս այդ գաղափարը, որ եկեղեցին մի մարմին է եւ ամեն մեկը այդ մարմնի անդամ եք։ Ես կարիք ունեմ ձեր հորդորանքի, դուք կարիք ունեք մեկ ուրիշի ու մենք մեկս մյուսի կարիքն ունենք։ Եթե որևիցե մեկը ցավում է, տկարանում է, ընկնում է, ես չեմ կարող ասեմ, դե իր գործն է, թող ինքը տենց իր կյանքով ապրի։ Ինչի որտեվ եթե ինքն է տկարացել, դա է նաև իմ վրա է ազդելու։ Մենք մեկս մյուսի կարիքն ունենք։ Դե համար ոչ միայն պետք է աղոթեմ, որպեսզի Աստված հաստատի ինձ, այլև ինչ պետք է անեմ, գնամ ու հորդորեմ մնացածներին։ Դրա համար ենք ասում, որ մեկտեղ հավաքվելը չպիտի թողնենք։ Քանի գնալով չարանում է ժամանակները, խնդիրները շատանում են, որտեղ պահ կարա հանդիսանա, որ մարդը մտածի, որ ինքը մենակ է, այս մթության մեջ մենակ է, ու սկսի ինչ անել, կասկածել, մոռանա վերջնական նպատակը, մոռանա թե որտեղ ենք գնում, ինչ նպատակ ունենք, ինչին ենք ուզում հասնել։ Մենք ոչ միայն պետք է ջանք թափենք, որպեսզի Աստված մեզ բարձրացնի, այլև մենք պետք է ջանք թափենք նաև մնացածին բարձրացնենք, կողքիններից մասին մտածենք։ Երկրորդը 14-15 համարներ ինչ պետք է անենք, ասում է քանզի Քրիստոսին հաղորդակից կլինենք, եթե սկզբում ունեցած մեր վստահությունը մինչև վերջ հաստատ պահենք։ Եթե Քրիստոսին վստահել եք, Քրիստոսի այն ինչ որ մեր կյանքում Քրիստոս արել է, այդ ամուր բռնենք, վստահ պահենք, ինչ կլինի, Քրիստոսի հետ հաղորդակից կլինենք։ Մթության մեջ, խավարի մեջ հեշտ է այդ ամեն ինչը տեսնել։ Չէ։ Հիմա եկեք ձեզ նույնիսկ այդ հարցը տվեք, ի՞նչն եք ավելի հեշտ հիշում, լավ բաները թե վատ բաները։ Վատ բաները, լավ բաները շատ շուտ մոռացվում են։ Բայց վատ բաները երկար ժամանակ պահում ենք։ Այս բանը իմ կյանքում տեղի ունեցել։ Հիմա նման իրավիճակներում հեշտ է մոռանալ, թե Աստված մեզ ինչից է ազատել։ Հրյաները այն ժամանակ շատ հեշտ մոռացան, թե ինչից Աստված ազատեց, ինչ հրաշքներով ազատեց։ Մենք էլ երբ որ նեղության մեջ ենք, մոռանում ենք, թե Տերը մեզ ինչերից է հանել։ Մոռանում ենք, թե որն է նպատակը։ Ինչ պետք է անենք, պետք է հաստատում բռնենք, այն հավատքը, որը որ ունենք, 15 համարը, մինչ ասվում է, նորից ուշադրություն դարձրեք, այսօր, եթե նրա ձայնը լսեք, մի կարծրացրեք ձեր սրտերը ինչպես ըմբոստության ժամանակ։ Եթե այդ իրավիճակներում ես ըստ իրավիճակի դատողություններ եմ անում, ըստ իրավիճակի քայլեր եմ անում, դա ըմբոստությունը Աստծու դեմ։ Դա համար մի թույլ տվեք ասում է։ Եթե այսօր խոսում է Աստված ձեզ սրտի հետ, լսեք, հնազանդվեք այդ իրավիճակներով, նաև կարող Աստված խոսի, թույլ է տվել, որ Աստված այդ ամեն ինչը լինի, փառք տվեք Աստծուն, շնորհակալություն հայտնեք։ Հակոբոս առաքյալն ասում է, երբ որ կերպ փորձությունների մեջ եք հայտնվում, ուրախ եղեք, ինչի որտեղ այդ փորձությունից Աստված ձեզ հանելով ավելի լավն եք դառնալու։ Ավելի ամուր է լինելու ձեր հավատքը։ Ովքեր էին այս մարդիկ, որ խստացրեցին իրենց սրտերը։ 3 տեսակի մարդկանց է ասում, կամ 3 տեսակի մարդկանց է ներկայացնում դրանից հետո Եփեսացիս նամակի հեղինակը։ 16 համարը կարդանք։ Որովհետև ոմանք երբ լսեցին, բարկացրին, ասում է, բայց ոչ բոլորը, որ Մովսեսի միջոցով Եգիպտոսից դուրս եկան։ Կհիշեք այդքան ժողովրդից ովքեր էին, որ չկասկածեցին Աստծուն։ Քաղեբներ, հեսուներ, մնացած սերունդները իրանց եկած, որոնք որ իսկ այն որ կասկածեցին, գրված է, որ անապատում տենցել մնացին։ Հետևաբար մի զարմացեք, որ կլինեն դեպքեր, որ նույնիսկ եկեղեցում մարդիկ կլինեն, ովքեր որ լսած կլինեն խոսքը, ովքեր որ դա մեջը տեսած կլինեն, բայց այդ իրավիճակներում ինչ կանեն, կկասկածեն։ Նույնիսկ եմ ասում, փրկության մասին չի խոսքը գնում։ Բայց ուղղակի այդ իրավիճակներում շատ թույլ ու տկար են վարվելու, ոչ հոգևորին
հարի կերպարանք են ունենալու։ Մեր գործը ինչ այս իրավիճակում հորդորենք օգնենք այդ մարդկանց, որպեսզի կանգնեն, բայց նաև քննենք մեր սիրտը, տեսնենք մենք որտեղ ենք։ Հանկարծ թե չլինի ես էլ հայտնվեմ այդ մարդկանց շրջանակում։ Եթե Տերը խոստացել է, ուրեմն իր խոստումը կատարել է։ Եթե նույնիսկ ես այդ հարցի լուծումը չեմ տեսնում։ Եթե մի բանին տրամաբանության մեջ չի մտնում, սա չի նշանակում, որ դա Աստծո համար անհնարին է։ Եվ ամենավերջի բանը, ինչ որ կնոջս ասացի, ասում լավ, երկրաշարժի ժամանակ ամենավատ բանը ինչ կարա տեղ ունենա։ Մահանալու եք ու վերջ։ Արդյոք քրիստոնյայի համար մահ այդքան սարսափելի մի բան է։ Եթե սարսափելի է, ուրեմն ես կասկածներ ունեմ իր քրիստոնյա լինելու։ Որտեղ վստահություն չունի ապագայի վրա, վստահություն չունի հավիտենականության հետ կապված։ Ինչքան Տերը կյանք տվեց, ապրելու ենք։ Բայց երբ որ Տերը կանչեց, ես բան չեմ կարող անել։ Իմ ձեռքերի մեջ չի, որ ինչ-որ պահեմ, հասկանում եք։ Չկա ինչ-որ մի սենց գերհզոր ինչ-որ մի հատ փայտիկ կամ բան, որ սենց անեմ ու ապահովեմ։ Ռոսգոստրախն չի կարող այդ ապահովությունը տալ։ Որովհետև մեկը չի կարող այդ ապահովությունը տալ։ Այդ ապահովությունը Աստծո ձեռքերի մեջ է։ Դրա համար անհանգստանամ, չանհանգստանամ, ի՞նչ է փոխվելու դրանից։ Երկրորդ տեսակի մարդիկ ովքեր էին 17 համարը։ Ուստի նա ամեն ինչում պետք է իր եղբայրների նման դառնար, չգնայք սխալ։ Իսկ ումից նա վշտացավ 40 տարի։ Չէ որ մեղանչողներից, որոնց դիակները անապատում ընկան։ Ու մասին է ասում խոսքը նրանք, ովքեր որ մեղ գործեցին, ովքեր որ անհավատության պատճառով մեղքի մեջ ընկան։ Մարդիկ այն ովքեր որ ասված էր մի հավաքեք մանանա, նախորդ մի պահեք, մյուս օրը Աստված տարա, մարդիկ էին դուրս գալի, որ կասկածում էին Աստծո խոսքի վրա, ավելի շատ մանանա էին հավաքում։ Ճիշտ է, գրված է որ փչանում էր, ճիճուն այդ ամեն ինչ ուտում էր, բայց մարդիկ կային որ նորից կասկածում էին դրա վրա։ Ուզում էին ավել հավաքեն, որտեղ չգիտեն, դե կարող է Աստված մոռանա, մյուս օրը մեզ չտա։ Հասկացեք, սրա մեջ դրա համար անդադ ասում է այսօր, վաղվա օրվանով մի ապրի Հիսուսն ասաց։ Ինչի որտեղ հոգս անելու վաղվա օրվա հետ կապած, բան չես անի, ասում է վաղվա օրը կգա, իր հոգսն հետ ինչ ես վաղվա հոգսը այսօր մտածում։ Մարդիկ կան մի տարվա հոգսը վերցած ինձ քաշ են տալի, մի տարի հետո ինչ եմ անելու։ Ախր լավ, սպասի մի հատ վաղ գա, նոր մի տարվա մասին կմտածենք։ Արդյոք նշանակում է չպիտի ծրագրենք ինչ-որ մի բան, չէ, պետք է ծրագրենք, բայց պետք է ասենք Տեր, եթե կամեցան այդ իրականություն կդառնա, ոչ թե բերեմ հասցնեմ այդ օրը ու այսօր մտածեմ, թե մի տարի հետո ինչ է լինելու, դες մեկ կինս մի քիչ բան անում, ասում է, ախր ոնց չմտածեմ, ոնց, ասում դե հենց տենց, մտածեմ չմտածեմ, ինչ է փոխվելու դրանից։ Ինչ կփոխվի։ Ծրագրավոր եմ, բայց անհանգստանալովս ինչ-որ բան կարամ փոխեմ, թե չեմ։ Չեմ կարա ոչ բանը, որտեղ ես վաղվա օրս չգիտեմ ինչ է։ Փառք Աստծուն, որևիցե ավելացություն բան չեղավ։ Բայց կարող լիներ, չէ՞։ Կարող են ամեն ինչը վերջանար ու լրիվ մի ուրիշ իրականության մեջ ապրենք։ Մի վայրկյանվա ընթացքում կարող լիներ 88 թվականին մարդիկ գիտեն, որ հեսա երկրաշարժ առնելու, ու այս մի քանի քաղաքներ ուղղակի սրբվելու են։ Չէ, մարդիկ այն ծրագրել էին, ինչ որ տուն էին առնելու, նման գործընթացի մեջ էին։ Մի ակնթարթում այդ ամեն ինչը զրո դարձավ։ Ձեր կարծիքով Լևոնենց ընտանիքը գիտեն, որ հեսա, թե չգիտեմ, Սիրիայում այս ամեն ինչը լինելու է ու Սիրիան դառնալու է զրո։ Չէ, երբ որ պահ եղավ, այո, կասկածներ կային, բայց մարդիկ ծրագրում էին։ Բայց Աստված գիտե այդ ամեն ինչի ժամանակը։ Ու սենց ամեն մի դեպք նայեք, քննեք, տեսեք։ Նոյի ժամանակները, ասում մարդիկ ամուսնանում էին, կին էին առնում, աշխատում էին, իրենց սովորական կյանքով ապրում էին։ Ջրեղեղն եկավ, ու այս ամեն ինչը ինչ եղավ, նորից զրո եղավ։ Դա ման ինչքան փորձենք առաջ գնանք, չի ստացվելու, դուք այսօրվա օրը ունեք։ Դա ման եթե Տերը այսօր է խոսում, այսօր հնազանդվեք։ Արեք այն ինչ որ ասում է։ Մի մեղ գործեք։ Եվ վերջինը 18 համարը ում համար երթվեց, թե իր հանգիստ պիտի չմտնեն
եթե ոչ նրանց, ովքեր չհավատացին։ Այսպես տեսնում ենք, որ նրանք անհավատության պատճառով չկարողացան մտնել։ Ովքեր չկարողացան մտնել Տիրոջ հանգստության մեջ, նրանք ովքեր որ կասկածեցին, որոնք որ անհավատ էին։ Ովքեր չեն փրկվելու, անհավատները, այսօր էլ նույն բանն է։ Ոչ մի բան չի փոխվել, միշտ էս նույն հարցն է, փրկությունը կամ ինչ-որ բանին հասնելը չի եղել այն ժամանակ մարդիկ ուժեղ են եղել կամ ինչ-որ գործերով են փրկվել։ Միշտ էս հարցը եղել է սա, եթե հավատք ունեին, փրկություն ունեին, այդ հավատքը համարվում էր արդարություն իրաց համար։ Եթե հավատք չունեին, վերջնական արդյունքը սա է լինում, ասում է Տերը, դուք իմ հանգստության մեջ չեք մտնելու։ Ինչքան է կարծեք, որ դուք ուժեղ եք, կարաք հզոր բանակ ունենաք, այս անեք, այն անեք։ Ինչքան ուզում եք ծառայեք, ինչքան ուզում եք քարոզեք, ինչքան ուզում եք լավ բարեգործություն արեք, եթե հավատք չունեք, Աստծո հանգստության մեջ չեք մտնելու։ Այդ հանգստությունը ճիշտ է մի քանի բան է, դեռևս կխոսենք սրա մասին, 7-րդ օրվա մասին է խոսքը գնում հանգստություն, նաև հանգստություն Քրիստոսի հետ հավիտենականության հետ մասին։ Որն է վերջնական նպատակը, ինչ է Տերը խոստացել։ Ասել է, եթե հավատակ, ինչ կլինի, կփրկվեք։ Եթե իմ զավակը լինեք, ինչ էլ որ լինի, ինձ հետ եք լինելու։ Սա խոստացել է Աստված։ Այո, խոստացել է, որ հալած յուղի պես կյանք եք ունենալու։ Խոստացել է, որ հարուստ եք լինելու։ Խոստացել է, որ, չգիտեմ, ամենահայտնի մարդ եք դառնալու աշխարհում։ Չէ, չի խոստացել։ Այդ դեպքում դրանից մի կարճեք։ Այս մեղավոր ֆիզիկական աշխարհից մի կարճեք։ Մենք սովորել ենք, տեսնում ենք, ես ուզում ենք էսի պահենք ամեն սենց գնով։ Բայց Տերն ասել է պանդուխտ եք, վաղ թե ուշ դες կանչել եմ։ Ինքը ասել, Պողոս Արաքյանն էլ ասում, պանդուխտ եմ այս աշխարհում։ Ոչ մի բան չունեմ, ոչ մի բան ոչ բերել եք, ոչ տանելու եք։ Հետևաբար մեր հայացքը պետք է լինի հավիտենականությունը։ Այսօրվա մեջ իմ հայացքս պետք է լինի հավիտենականությունը։ Վաղը ինչ կտա Տերը, ինչ որ կտա, դա էլ կանը։ Բայց եթե այսօր Տերը խոսում է, դրան հնազանդ լինը։ Այսօր Տերը կանչում է ծառայության, գնացեք ծառայեք։ Այսօր Տերը կանչում է, որ գնաք հորդորեք, գնացեք հորդորեք։ Մենակ թե ասված էր հույսը ամուր բռնեք։ Եթե նայեմ իրավիճակներին այսօր, մոռանալու եմ, մտածել եմ ապագայի մասին, վայ, էսի, վայ, էսի ոնց կլինի, էլի ոնց կլինի, այդ ամեն ինչը սենց բերում ենք, ու այդ բեռը ինչ ենք անում, մենք տանում ենք ամեն օր։ Ոչ միայն այսօրվա բեռը, այլ նաև եկող տարիների, ամիսների բեռն հետը տանում ենք։ Աստված էլ ասում է, այդպես չպետք է անեք։ Այսօրն է ձեզ տված, վաղը ձեզ չի տրվել հələ։ Ոչ է մյուս օրը։ Դրա համար ապրեք այսօրով։ Այսօրը, երբ որ Տերը խոսում է, հնազանդվեք այս օրով։ Վաղը, երբ որ կխոսի, վաղը կլինի նաև այսօրը։ Ու տենց շարունակ, մինչև որ կամ Տերը կգա, կամ Տերը կկանչի։ Եկեք աղոթենք։ Մեր հայր փառք ենք ես տալիս, ով Տեր, որ քեզ ունենք եւ քո մեջ իրապես վստահություն ունենք, Տեր։ Այդ վստահությունը ոչ թե գալիս է մեզանից, այլ այդ վստահությունը գալիս է նրանից, որ դու ամենակարող Աստված ես։ Դու գիտես ժամերն ու ժամանակները, դու գիտես մեր սկիզբն ու ավարտը, Տեր։ Բայց ամենից առաջ Տեր դու խոստացար, որ ինչ էլ որ լինի հավիտենականությունը քեզ հետ ենք անցկացնելու, Տեր։ Դա է մեր հույսը, դրանով ենք ապրում, դրանով ենք առաջ շարժվում, Տեր, բայց նույնիսկ աղոթքի մեջ ասցիր Տեր Աստված, այսօրվա մեր հացը տուր մեզ այսօր, Տեր։ Այո, որովհետև մեր ամեն օրվա օրը կախված է քեզ հետ, Տեր։ Ուզում ենք ամեն օրվա մեջ ասենք շնորհակալ ենք, Տեր, որ քեզանով կյանք ունենք։ Ամեն օր ուզում ենք եւս մեկ անգամ ասենք փառք ես, Տեր, որ քեզանով կյանք ունենք, Տեր։ Ինչ կլինի վաղը կամ 1 տարի հետո, Տեր, դա մեր գործը չի։ Վստահել ենք քեզ ամբողջությամբ եւ ուզում ենք այդպես էլ շարժվենք։ Եթե դեռևս մեր սիրտը խախտվել է կամ ապրում ենք գալիք հոգսերով, Տեր Աստված, դու մեզ խաղաղություն տուր, Տեր Աստված, որ այսօր այդ հանգստության մեջ լինենք, Տեր։ Այսօր քո խաղաղության մեջ լինենք, ով Հայր։ Եվ չընկնենք այդ մեղքի մեջ, չընկնենք այդ անհավատության մեջ, Տեր։
Աստված իմ աղոթում եմ, որ նաև այցելես բոլոր այն քույրերիս ու եղբայրներիս, ովքեր որ ինչ-ինչ պատճառներով Տեր Աստված բացակայում են ով հայր ես հաղորդակցությունից։ Տեր դու այցելություն արա ողորմիր Տեր։ Եթե ֆիզիկական տկարություններ ունեն դու բժշկիր։ Եթե հոգեպես խնդիրներ ունեն Տեր Աստված տկարացած են, դորից այցելություն արա Տեր։ Օգնի որ հավատքը ամուր բռնենք։ Չնայենք աճ, չնայենք ձախ Տեր Աստված, որտեվ քաոսը շարունակ լինելու է Տեր Աստված, բայց այս ամեն ինչի մեջ գիտենք, որ դու գահին ես ով հայր։ Ինչ էլ որ լինի ով Տեր Աստված, քո թույլատվությամբ է լինելու հայր։ Եվ քեզ սիրողների համար ասել ես, որ ամեն ինչ բարին գործակից ես անելու Տեր։ Ամեն բանը հայր եւ գիտենք վերջնական ավարտը սա է լինելու, որ քո առաջ ենք կանգնելու եւ քո փառքն ենք տեսնելու Տեր Աստված, քո ներկայության մեջ ենք լինելու։ Խնդրում եմ, որպես եկեղեցի այսօր արթուն պահես Տեր, որ այսօր ծառայենք, կատարենք կամքդ։ Չասեմ վաղը կանեմ կամ մյուս օրը կանեմ, այլ այսօր անեմ Տեր։ Եթե այսօր խոսում ես ինձ հետ, այսօր հնազանդվեմ։ Եթե հանդիմանում ես այսօր խոստովանեմ մեղքս Տեր։ Եթե պետք է գնամ այցելեմ, այսօր գնամ այցելեմ Տեր, որտեղ վաղվա օրը ինձ չի պատկանում, այլ վաղվա օրը քոնն է։ Ուստի տուր այս գիտակցությունը Տեր, ապրելու այսօրով, ապրելու քո համար ու անելու լավագույնը, նորից քո համար ու փառքի համար։ Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։